Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Արարատի մարզ, ընթացիկ եւ առաջիկա ծրագրերը քննարկելու նպատակով։ Մարզպետարանում կայացած խորհրդակցությանը մասնակցել են նաեւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը, Արարատի մարզպետ Ռազմիկ Թևոնյանը, փոխմարզպետները եւ մի շարք այլ պաշտոնատար անձինք։ Վարչապետը նշել է, որ նման աշխատանքային հանդիպումներ ու քննարկումներ կլինեն բոլոր նախարարություններում, գերատեսչություններում եւ մարզպետարաններում, աշխատանքն ամփոփելու եւ առաջիկա անելիքները գնահատելու համար։ Արարատի մարզը առաջին հերթին գյուղատնտեսական գործունեության միջավայր է եւ մենք առաջիկայում պետք է նաեւ նախապատրաստական աշխատանքներ իրականացնենք գարնան գյուղատնտեսական աշխատանքների եւ այսօր նաեւ այդ թեման կքննարկենք։ Իհարկե նաեւ բիզնես միջավայրի զարգացման հետ կապված խնդիրներն են մեր օրակարգում, սոցիալ-տնտեսական հարցերը, իրավակարգի եւ անվտանգության ապահովման հարցերը, եւ մենք այս բոլոր հարցերով կունենանք քննարկում, կտանք համապատասխան հանձնարարականներ եւ կամփոփենք այս պահին եղած արդյունքները, նաեւ կգնահատենք, թե ինչ առաջնային մարտահրավերներ եւ խնդիրներ ունենք, որոնցով պետք է զբաղվել։